Վարչապետ Կարեն Կարապետյանը Գյումրի կատարած այցի շրջանակներում շրջայց է կատարել Շիրազի փողոցում, ծանոթացել փողոցի հիմնանորոգման հետ կապված հնարավոր խնդիրներին։ Ինքը շատ ցիրուն է եւ բակեն ունի հետևի կողմից, ես էլ որ վերականգնենք, ես փողոցի վրա առանձնապես բան չի ընդգրկում։ Դեպես Հեշկովի փողոց ծառերը, բաները, դուքներ կոնցեպցիա։ Ինքը էսի ու շենքը ողջի փակում է։ Եթե շենքը լավն է, նես ծառին դնում, որ ինքը չփակի։ Կառավարության պատվիրակությունը ուղևորվել է Գյումրու քաղաքապետարան, որտեղ փակ քննարկում է տեղի ունեցել փողոցների վերանորոգման նախագծողների, ծառայություններ մատուցող կազմակերպությունների ներկայացուցիչների հետ։ Նախորդային քաղաքապետի հետ հանդիպմանը բարձրաձայնված հարցերի մասին նշվել է նաև Կարեն Կարապետյանի մոտ։ Վարչապետին զեկուցվել է պատմական կենտրոնի Շիրազի և դրան հարակից փողոցների ենթակառուցվածքների վերականգնման ուղղությամբ նախատեսվող աշխատանքների մասին։ Կարեն Կարապետյանը հանձնարարել է մեկ շաբաթ անց իրեն ներկայացնել շինաշխատանքների վերաբերյալ հստակ ժամանակացույց։ Նախագիծը անում ենք պրագմատիկ, տրատուարները ակուրատնի ասֆալտ ենք անում, կենտրոնական Շիրազի փողոցի տրատուարը պարոն քաղաքապետի առաջարկով ենք անում, ասֆալտ անում ենք, հատմանդ կետերը անում ենք բազալտի են հատմանդ կետերից հեռուստավելիով, կանաչապատման խնդիրներն եք դնում, մի շաբաթ հետո ինձ ժամանակացույց, կանաչապատումը եփա սկսում ոնց է անում կամ եփա կոնցեպցիան տալի։ Եփա ջուրը մտնում, եփա գազը մտնում, եփա հոսանքը մտնում, եփա շինարարը մտնում։